Ես վերջին մեկ տարվա ընթացքում ուշադրություն դարձնելով եւ հետեւողական աշխատանքի արդյունքում հորդորել եմ եւ կամ իմ որոշմամբ ազատել եմ աշխատանքից բոլոր այն պաշտպանության նախարարության համակարգում գտնվող ծնողներին, ովքեր ունեն զավակներ այլ երկրի քաղաքացի։ Իհարկե անմեղության կախավարկածը հաշվի առնելով ես չեմ կարող դա տարածել նաև հիվանդություն ունեցողների նկատմամբ, բայց ամեն դեպքում կասկածի որդը շարունակում է ինձ ներսից կեղեքել եւ ճնշել, որպեսզի ես նրանց նկատմամբ նույնպես ուշադիր լինեմ։ Սա ի գիտություն մեր շատ սիրելի պաշտպանության նախարարության աշխատակիցներին, ովքեր ունեն զավակներ ոչ իրենց կամքով, գուցե անառողջ են, առողջություն բոլորին, բայց նաև կա որոշակի սեգմենտ, որ վստահ եմ, որ իրական հիվանդության հետ ոչ մի աղերս չունի։ Սա